Ողջույն, այսօր ՍիվիլՆեթի տաղավարում հյուրընկալել ենք Երևանի պետական համալսարանի միջազգային հարաբերությունների և դիվանագիտության ամբիոնի վարիչ Վահրամ Պետրոսյանին։ Բարի ձեզ, պարոն Պետրոսյան, շնորհակալություն մեր հրավերն ընդունելու համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Պարոն Պետրոսյան, առաջարկում եմ խոսել ընդհանուր Լեռնային Ղարաբաղի շուրջ ձևավորված միջազգային անցուդարձից, մասնավորապես Թուրքիայի վարած քաղաքականությունից և հռետորաբանությունից։ Ինչպես գիտենք, Թուրքիան մեծ ակտիվություն է ցուցաբերում Արցախ-ադրբեջանական սահմանային լարման ընթացքում և պարբերաբար հանդես է գալիս կոշտ հռետորաբանությամբ, և այդ համատեքստում կարելի ասել վերջին վառապացույցը Թուրքիայի փոխնախագահ Ֆուադ Աքութայի հայտարարություններ առային, որ Թուրքիան պատրաստ է օգնել Ադրբեջանին զինվորներով, զինված ուժերով, եթե Ադրբեջանը դիմի այդ հարցով Թուրքիային։ Կուսեի իմանալ ձեր կարծիքով սա հերթական աջակցություններ աջակցություն Ադրբեջանի, թե այս անգամ կոնտեքստը լուրջ էր, եթե այո, ապա ինչու հենց հիմա այդ հայտարարվեց ֆունկցիան։ Նախ հռետորաբանության մասին, այն ինչ տեղի ունենում չի սկսվել 2020 թվականի սեպտեմբերի 27-ից, այն առնվազն 2011 թվականից սկիզբ առած, եթե մենք խոսենք ԱԶԿ-ի մասին ընդհանրապես, որ 2002-ից է իշխանության գլուխ անցել, այն ամենայնիվ տարբեր իհարկե մոտեցումներ են եղել և տարբեր հռետորաբանություն և կոնկրետ քայլեր ենք տեսել։ Ի տարբերություն այլ գործիչների, ուղղակի պետք է ասել, որ Էրդողանի դեպքում մասնավորապես նրա խոսքերի հետ զուգահեռ նաև տեղի ունենում որոշակի գործեր, այն է դրան հետևում են որոշակի քայլերը։ Հիշագործիչը տնտղում է թույլ կողմերը յուրաքանչյուր կոնկրետ դեպքում և հարվածում ամենազգային կետերին, և նույնիսկ լինեն դրանք ռազմական, թե հռետորաբանական իրողությամբ։ Թուրքիայի արդեն իսկ փոխնախագահի դեպքում մենք նույնպես գործ ունենք նման մոտեցման հետ, հասկանալի է, որ Հայաստանի ընդհանրապես հայերիս համար բավականին զգայուն է այդ իրողությունը, ընդհանրապես միջազգային հարաբերություն եղբայրական հարաբերություններ հասկացությունը չկա, կան դաշնակցային հարաբերություններ, կան բարեկամական հարաբերություններ, գործընկերային և այլն։ Հետևաբար այն ինչ ասվում է, դա իհարկե մի կողմից հերթական քարոշչական կոնտեքստում պետք է դիտել, քանզի դժվար թե պատկերացնենք, որ դիմելու դեպքում, այսինքն ընդլայման էսկալացիայի մեջ ինքը Թուրքիան շահագրգռված է, սա էլ պետք է նկատի ունենանք, որ թուրքական կողմը շահագրգռված չէ նոր խաղացողների ընդգրկումով։ Ինչ վերաբերում է այլ մոտեցումներին, ապա նշենք, որ Թուրքիան այնամենայնիվ մենք պիտի ընկալենք այն, ինչ տեղի ունենում իր իրական պատկերով, որ տեղի ունենում Թուրքիայի որոշակի էքսպանսիա, այդ էքսպանսիան եղել է Սիրիայում, որտեղ թույլատրվել է իրեն, չակերտավոր եմ ես դա նշում, քանզի խնդիրն այն է, որ երբ Թուրքիան քայլերի է դիմում, քանի դեռ կոնկրետ երկրներին անմիջական սահմանների մոտ չէ, նրանք ոլորշակի տոլերանտություն են ցուցաբերում և գնում են խաղաղեցման քաղաքականության։ Այնինչ մենք նշեց նաև վարչապետը, Չեխոսլովակիայի իրողությունը չէ միայն, այլ ագրեսորի խաղաղեցման քաղաքականությունը միջազգային հարաբերություններում պատմության ընթացքում երբևիցե հաջողության չի հանգեցրել։ Այն ընդամենը ձնագնդի էֆեկտով մեծացրել է սպառնալիքները։ Եվ Սիրիա, հյուսիսային Իրաքի սահման, կոնկրետ սահմանն անցնող տրանսսահմանային հարվածները, որ հասցվում էին հյուսիսային Իրաքի տարածքում, խախտելով Իրաքի տարածքային ամբողջականությունն ու սուվերենությունը, այնինչ տեղի ունեցավ Սիրիայում, երբ սահմանն անցնելով ոչ միայն հարվածներ են հասնում, այլև որոշակի տարածքներ են զբաղեցնում և վերահսկում, ահաբեկիչների հովանավորումը, երբ երկակի ստանդարտների հետ մենք գործ ունենք արդեն իսկ, և որոշակի նաև իրողություններ Լիբիա լինի, Եմեն լինի, թե լինի Քաթարի կոնտեքստում տեղ գտած իրողություններ, մենք գործ ունենք անկանխատեսելի ըստ էության հարևանի հետ, և այդ անկանխատեսելիությունը ցավոք նաև իհարկե ուժեղացվում է նաև իրենց ռետորաբանությամբ, քանզի որոշակի դեպքերում խոսքերին հետևում են ոչ նույնաչափ, սակայն այլ բնագավառում մեսիջային իրողություններ էլ կան այստեղ, և ես կրկնում եմ, որ ուղակի այս դեպքում մենք գործ ունենք թույլ հոգեբանական նաև որոշակի ճնշման գործոնի հետ։ Այսինքն ճիշտ եմ հասկանում, կարելի ես ասեմ, որ Թուրքիան այսպես հռետորաբանությունը գործածելով պարզապես Ադրբեջանի միջոցով փորձում է այդպես իր ազդեցությունը տարածել,
եւ գործոն քայլերը ի վերջո չի դգնա կամ քիչ է ավարտվում։ Ես նկատի ունեմ, որ այն չափով, որ ներգրաված է, այս փուլում թուրքական կողմը շահագրգռված չէ ավելացնելու իր ներկայությունը, ավելին ներկա լինել կոնֆլիկտում, քան կա այս պահի դրությամբ։ Շնորհակալություն հարցին, շնորհակալություն պատասխանի համար։ Եվ ի վերջո ինչ կարող ենք արձանագրել Թուրքիան այս իր հռետորաբանությունը, հռետորաբանության միջոցով արդյոք փորձում է, ինչ այլ գործոններ կան բացի հարավային Կովկասում իր ազդեցություն տարածելուց, այլ որ գործոններն են, որոնք նույնպես դրդել են Թուրքիային այս ագրեսիվ, այսպես ասած, քաղաքականության դիմելուն։ Ինչպես նշեցի, քայլ առ քայլ ձնագնդի էֆեկտի հետ ենք մենք առնչվել։ Ես մեկ առիթով իմ հոդվածներից մեկում նշել եմ, որ դժվար նաև Թուրքիան ոչ միայն ըստ էության այս պատերազմը նաև որոշչապով ռուս-թուրքական է։ Իրեյությամբ ռուս-թուրքական է։ Եվ ընդունեն տարբեր կողմեր, տարբեր երկրներ, թե ոչ, բոլորն են հասկանում, որ այն առաջխաղացումը, որ տեղի ունենում մի հաշիվ Ռուսաստանի։ Սա դժվար է, ասենք, հերքելը պարզապես։ Եվ բառացիորեն 2-5 տարի առաջ, նույնիսկ կամ առավել եւս ավելի վաղ, դժվար էր պատկերացնել, որ Թուրքիան կհաղթարի այդ հոգեբանական արգելքը։ Կային կարմիր գծեր, կային չպայմանավորված պայմանավորվածություններ, այն է, որ ինքնին հասկանալի էր, որ որոշակի ռեգիոններ կա, որոնք ռուսական ազդեցության գոտի են։ Դա ընդունում էր նույնիսկ ամերիկյան կողմը, երբ նշում էր, երբ նշվում էր, որ կոնկրետ Ղարաբաղյան խնդիրը 5 կոնֆլիկտ է, եւ այդ 5 կոնֆլիկտներին պետք է ցուցաբերել ավելի մանրակրկիտ եւ ավելի զգուշ մոտեցում։ Դա դեռևս Քլինտոնի արտգործնախարարության օրոք էր հայտարարում, եւ դա մեսիջ էր, ոչ հայտարարություն, պարզապես կամ խոսք։ Մենք գործ ունենք անտեսված սպառնալիքների հետ, որի արդյունքները մենք քաղում ենք։ Բայց ես ինչ կցանկանայի նաև նշել, որ Թուրքիան ունի որոշակի ռազմավարություն, եւ ի տարբերություն տարբեր կողմերի ներգրաված, չնշելով դրանք այս պահին, պետություններին կոնկրետ, որոնք լուծում են սիտուացիոն խնդիրներ, ես գտնում եմ, որ դա ամենասխալ մոտեցումը, երբ ռազմավարական պլաններին դու հակադրում ես սիտուացիոն մոտեցումները։ Ռազմավարության տակտիկական քայլերը, այն է այս պահի դրությամբ։ Ոչ, Թուրքիան ունի հստակ ռազմավարություն, եւ Թուրքիայի ռազմավարությունը տարածվել եւ դառնալ ռեգիոնալ տերություն։ Այս ուղղությամբ Թուրքիան արդեն հասցրել է առաջ բերել նույնիսկ իր որոշակի դաշտում, ասենք, իր հետ սերտորեն համագործակցող տարբեր պետությունների հետ։ Գաղտնիք չէ, որ մտավախություններ առնվազն կան։ Կա եւ իսրայելական մտավախությունը, որ ապագայում ես նշեմ, որ իսրայելական հետախուզությունը նույնիսկ մեկ առիթով զեկուցագրերից մեկ վելուցություններից մեկում նշվել էր, որ ապագայի խնդիրները ավելի մեծ խնդիրներ են լինելու Թուրքիայի հետ, քան Իրանի Իսլամական Հանրապետության հետ։ Եվ այս մոտեցումը առնվազն հետախուզական բնագավառում արդեն կա։ Այլ է, որ դա դեռ չի տարածվել այլ բնագավառներ, քաղաքական գործիչները դեռ լիովին չեն ընդունել, կամ ընդունելով գտնում են, որ դեռ չի սպառել, բայց դա այլ իրողություն է։ Եվ կամ պետություններ, որոնք դաշնակիցն են, բայց կրկին մտավախություն ունեն, որովհետև թուլանում է այս կամ այն թևը, Միացյալ Նահանգները չի կարող ճանանգստանալ Էգեյանում այս իրողություններով, եւ Էգեյանը նույնպես ժամանակին 1970-ականներին մի սահման էր, որը կարծես թե չպետք է խախտվեր, բայց մենք տեսնում ենք, որ արդենիսկ եղել է։ Եվ Կիպրոսի սցենարը նույնպես կիրառելու մասին, երբ խոսում են, հենվում են 1974 թվական փորձված տարբերակի վրա, թե ոչ ԱԶԿ-ներ, այլ Վիոլենտ Էջևիթի կառավարություններ այն ժամանակ, բայց այն ժամանակ վարչապետը հերացվեց եւ քաղաքականություն վերադարձավ շատ ուշ։ Մենք գործ ունենք այստեղ մեկ այլ իրողության հետ, որ մենք պետք է հասկանանք Թուրքիայի ռազմավարությունը։ Իսկ Թուրքիայի ռազմավարության հասկանալու համար պետք է կարդալ նաև այդ երկրի ռազմավարական փաստաթղթերը։ Եվ այդ փաստաթղթերում պարզ նշվում է մի երկու առանձնահատկություն, ես նշեմ Թուրքիայի հետ կապված։ Առաջինը, որ թուրքական կողմը ձգտում է իր երկրին ուղղած այսպես կոչված սպառնալիքները վերացնել երկրի սահմաններից դուրս։ Երկրորդը, որ նա ավելի շատ հետարքիր էր, որ իր փաստաթղթերում նա ավելի շատ սպառնալիքներ էր տեսնում ու սպառնալիք ներկայացնող
իրողություններ տեսնում երկրի ներսում, քան դրսում։ Սա շատ հետարքիր է, որ Թուրքիան այն բացառիկ երկրներից է, որոնց փաստաթղթերում որպես կանոն ներքին սպառնալիքները ավելի շատ են քանակական դիտվել, քան արտաքինը, բայց արտաքինը, եթե դու դիտում ես, որ կարող ես պաշտպանել քո սահմանները երկրից դուրս, դա արդեն իսկ վտանգավոր իրողություն է, որտեվ դա պրևենտիվ է, թե պրեեմպտիվ է, կանխարգելում է, թե կանխակալում է, կանխարգելման պրևենտիվի դեպքում դու ագրեսիայի եզրին ես մշտապես, որտեվ դու չես կարող ապացուցել, որ սպառնալիքը կա, բայց ամեն դեպքում կանխում ես։ Այս իրողությունը կա, բացի այդ, եթե մենք դիտենք նաև Թուրքիա եւ ավարտել ուղղակի այս կոնտեքստում, նշեմ, որ թուրքական կողմը իր ռազմավարական այս քայլերը բաժանել է փոքր նաև տակտիկական քայլերի։ Եվ այս դաշտում անչափ կարևոր է, որ յուրաքանչյուր իր հակառակորդի, ինչպես էլ անվանենք պոտենցիալ, չասենք հակաթուրքական դաշինք, ես չեմ գնահատեմ խուսափել այդ տերմինից, բայց ռեգիոնալ եւ միջազգային անվտանգության ու խաղաղությամբ շահագրգռ կողմերի այդ մտավախությունները եւ դրանք լուծման ուղված կոնկրետ որոշակի ալյանսների կամ որոշակի միավորումներ ստեղծելու է տենդենցիի կոնտեքստում, ես նշեմ, որ Թուրքիային մինչ օրս հաջողվել է առանձին-առանձին լուծել խնդիրները, պոտենցիալ այդ օղակները միշտ հակադրվել են կամ միշտ հակամարտության մեջ են եղել Թուրքիայի հետ առանձին-առանձին, քրդականը վաղուց շարունակվող եւ անտեսված խնդիր, հունականը Կիպրոսից եկար, ասենք, լուծվում է այս խնդիրը, բնական է, չի լուծվում, Կիպրոսը վերահսկողության ներքո է, բայց կրկին անտեսված, թեև ՆԱՏՕ-ի գծով երկու դաշնակիցներն են ԱՄՆ-ի, եւ այստեղ նույնը վերցնենք նաեւ այլ դաշտում, ասենք, եւ ի վերջո նաեւ եկավ մեր հերթը, այսպես ասած, Լեռնային Ղարաբաղի կոնտեքստում, բայց կարծում եմ, որ պարզապես այս ծավալումը շղթայի մեկ մասն է, սա տակտիկական մասն է, բայց իր հիմնական, եթե ասենք միջնաժամկետ հեռանկարում, նպատակ իհարկե Ադրբեջանի նկատմամբ վերահսկողության հաստատումն է, ինչը կարճաժամկետ նույնիսկ հեռանկարում, նրանց հաշվողվեց մասամբ իրականացնել եւ դրանով կտրել ռուսական ազդեցությունը։ Այո, ըստ էության ես մեկ առիթով էլի հոդվածներից մեկում նշել եմ, որ ըստ էության մեր պատերազմը Ադրբեջանի հետ ավարտվեց Ադրբեջանի պարտությամբ, սկսվել է հայ-թուրքականը լայն իմաստով Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն, Հայաստանի եւ Թուրքիա եւ այս ալյանսը, իհարկե այս պատերազմը, եթե միջազգայնագիտական կոնտեքստով մոտենանք, limited war է, սահմանափակ պատերազմ է, որովհետեւ մենք տեսնում ենք, որ զենքի որոշակի կիրառման սահմանափակում կա, որոշակի տարածքների սահմանափակում կա, այսինքն երկրները տոտալ պատերազմ չեն մղում, բայց նույնիսկ այս այսպես կոչված սահմանափակը տեսնում ենք ինչպեսի զոհերի է հանգեցնում, առելի կորուստների։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, հայ-թուրքական հարաբերությունները դեռևս կգանք, այդ առաջությամբ հարց ունեմ, սակայն մինչև այդ մենք տեսնում ենք, որ Թուրքիայի բարձրաստիճան պաշտոնյաները անընդհատ թմկահարում են ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահող սիստեմի ոչ արդյունավետությունը, եւ եթե իրենք բացահայտ չեն ասում նրա մասին, որ մենք ենք ուզում ներգրավենք, համենապես այդքան, ապա Ադրբեջանը բացահայտ ասում է, որ մենք ուզում ենք դեֆակտո թե դե յուրե Թուրքիայի ներգրավվածությանը ներգրավվածություն տեսնել այս ձևաչափով, ի՞նչ է կարծում, սա իրատեսական է, որ Թուրքիան եւ ելնելով Թուրքիայի հերթորաբանությունից այնպեսի կարծիք է ձևավորում, որ նա ուզում է համանախագահներից մեկը լինել, այլ ոչ թե զուտ ձևաչափով, ի՞նչ է կարծում, հնարավոր է արդյոք 40 նախագահության սիստեմ, այդ դրան է ձգտում թե չէ, եւ ինչպես է ձգտում նա այս քայլին, երբ նա արդեն իսկ կողմնակալ դիրքորոշում ունի եւ ամբողջովին աջակցում է Ադրբեջանի, չէ՞ որ պետք է պաշտոնապես գոնե չեզոք դիրքորոշում ունենա, խնդրեմ։ Շնորհակալ եմ, այս հարցը անչափ կարևոր հարցերից մեկն է, որոնց չանդրադառնալ պարզապես հնարավոր չէ, քանզի այն առաջնահերթ խնդիրներից է, որոնք պետք է ոչ միայն շոշափեն, այլև մեսիջային ձևով հասցվեն, ինչը ես փորձում եմ ժամանակ առ ժամանակ կրկին հոդվածներով կամ հարցազրույցով դրան հասնել։ Ինչն է խնդիրը? Ըստ էության ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահաների այդ երիակի իրողությունն է, Թուրքիայի ֆենոմենը այն, որ ի սկզբանե երբ սկսվեց, մեզ համար միջազգային ակնհայտ էր, որ Թուրքիան ձգտելու է, այսինքն մեսիջ, եթե արվում է, որ չի աշխատում, ինչու է արվում, կամ նոր ձևաչափ ես ուզում,
կամ ցանկանում ես հին ձևաչափի մեջ տեղավորվել այնպես, որ որակապես փոխես նախորդ ձևաչափ։ Ըստ էության, այս երկուսն էլ իր համար ընդունելի էր։ Հիմա տեսնենք նոր ձևաչափը եւ փոփոխված ձևաչափը։ Նոր ձևաչափը, իսկ իմ կարծիքով եւ թուրքական գամբի կոնֆլիկտի սիրիականացումը հոդվածում, ես ձգտեցի տալ հենց այդ իրողությունը, որ անչափ վտանգավոր է այս հակամարտության սիրիականացումը։ Սիրիականացումը նշանակում է ոչ միայն նման երկարատևություն, նման, այո, եւ մշտական ներգրավում, եւ ի վերջո, երբ յուրաքանչյուրը իրենն է ուզում իր ներկայությունը ապահովի եւ ազդեցությունը, դա բնական է կոնֆլիկտի կողմերի համար, ինչ չէ լինի lose-lose տարբերակ է։ Դա չի կարող win-win կամ win-lose շահեկան, ոչ շահեկան, հաղթանակ, պարտություն, այս կոնտեքստը չի, երկուստեք դա վտանգավոր ֆենոմեն է։ Բայց ինչն է, եթե նորն է լինում սիրիականացումն է, ուրեմն տրամաբանորեն թուրքական մտածելակ եւ շատ հետարքիր է։ Եթե նոր է ինչու սիրիականացում, միայն Սիրիայի այլ Աստանայի գործընթաց, ուրեմն այսպես, ուրեմն Ռուսաստանի Դաշնություն, Թուրքիա, Իրան, ինչով է սա, սա շատ հետարքիր խայծ է։ Ռուսաստան, որ կորցնում է դիրքերը, նրան նշում ես, բայց դե ինչպես, իմ սահմանի անմիջական հարևանությամբ էլ դու ես ներկա սիրիական տարածքում։ Հիմա եկեք, հավասարը հավասարի, արդեն իսկ սակարկելու կոնտեքստ ելնում։ Իրանը, որ անհանգստացած է Թուրքիայի ներկայությամբ եւ աննախադեպ ներգրավվածությամբ, ինչ որ բան ստանում է, կարծես թե, խոստանում ես։ Հաշվարկը սա է, բայց իրաննական դիվանագիտությունը բավականին խորն է եւ այնպիսի մեծ տրադիցիաներ ունի, որ այս խայծը իհարկե վերցնել չի կարող, որովհետեւ Իրանը առաջին հերթին տեսնում է, որ իր անմիջական կենսական շահերում ոլորտ համարվող առնվազն տարածքային իմաստով Նախիջևանում թուրքական զորքերը մնացել են եւ այդ ներքը նա տեսնում է, որ Շիադավան Ադրբեջանում վերահսկողություն է հաստատում Թուրքիան եւ տարբեր, մենք չմոռանանք այս դաշտում, բայց Աստանայի գործընթաց, տարբեր գործընթացներ, որը երիակի դեպքում է, բայց եթե ինչ ֆորմատը փոխվեց Թուրքիայի միանշանակ ձեռնտու է, քանզի մտնում է մի խաղի մեջ, որում չի եղել, ավելին գալիս է որոշակի առաջնահերթ լիդերության պայմանով, որտեվ անմիջականը ներգրավված է։ Երկրորդը, ձևաչափի փոփոխությունը, ԵԱՀԿ Մինսկի խմբի եռանախագահների։ Այստեղ արդեն ակնհայտորեն ակնարկում եմ, որ ես կարող եմ լինել 4-րդը։ Իհարկե, ԵԱՀԿ Մինսկի խումբը այլ է, համանախագահներին այլ է, այսպես թե այնպես Թուրքիան ներգրավված է, բայց ոչ որպես համանախագահ։ Որպես Մինսկի խմբի անդամ։ Այո, որպես Մինսկի խմբի անդամ կա, բայց դա բավարար չի։ Եվ ահա այս դեպքում գալիս է մեկ այլ գործոն։ Եթե դառնում է 40 նախագահություն, հիպոթետիկ է մասը։ Իհարկե, երբեք մի ասա երբեք։ Այս իրողությունը պիտի ասենք, բայց այս դեպքում դա վերջնական պարտություն կլինի որոշակի կողմերի, առաջին հերթին Ռուսաստանի համար։ Իսկ եթե մենք մտածենք, որ ԱՄՆ-ի կամ Ֆրանսիայի համար էլ է զիջում, ամենևին ոչ։ Ինչու՞։ Որովհետև Թուրքիան ՆԱՏՕ-ի անդամ է, ԱՄՆ-ը ՆԱՏՕ-ի անդամ է, Ֆրանսիան ՆԱՏՕ-ի անդամ է։ Անկախ հայ-ֆրանսիական բարեկամության մեր ընկալումներից, Ֆրանսիան նաև ՆԱՏՕ-ի ռազմաքաղաքական դաշին։ Դա նաև կնշանակի, դա նշանակում է, ՆԱՏՕ-ն գալիս է սահմանակցում է հարավային Կովկասին, ոչ միայն, այսինքն Թուրքիան դառնում է անմիջական ներգրավված եւ սահմանակից, այսինքն եթե Ֆրանսիան եւ ԱՄՆ-ը հեռու էին եւ Պոմպեյոն կարող էր ասել աջակցում ենք, բայց հեռու ենք, հիմա գալիս է մի երկիր, որը անմիջականորեն եւ փոխվում է նաեւ հաշվեկշիռը, փոխվում է նաև հարաբերակցությունը, որովհետև Ռուսաստանի դեպքում միակն է ոչ ՆԱՏՕ-ական, այն էլ, որ ձգտում է բալանսի բերել եւ իր ռազմավարական դաշնակից եւ իր ռազմավարական գործընկեր, այսինքն Հայաստանի ռազմավարական դաշնակիցն է Ադրբեջանը ռազմավարական գործընկերը, եւ ուզում է դիտվել այդպեսին։ Եվ ի՞նչն է հետարքիր, որ ժամանակին թուրքական կողմը առաջին հարվածը հասնում էր Ֆրանսիային, որպես պրոհայկական եւ որպես կողմնակա։ Եւ այս իրողությունն է, եւ ինչն է նաեւ կարեւոր, որ Թուրքիան իր այս քաղաքականությամբ կարծես այս կոնֆլիկտը ցանկանում է դարձնել որոշակիորեն հայ-թուրքական խնդիրների լուծման թատերաբեմ նաեւ։ Գաղտնիք չէ, որ Ղարաբաղյան կոնտեքստում արդեն իսկ լուծում է իր որպես պետության անմիջական խնդիրները։ Բառացիորեն պատկերացնենք արցանագրությունների փուլում, երբ մոտ էինք, որ այդ եղբայրության մասին մի պահ թվում է մոռացվել էր, եւ
պետական շահներ խոսում եւ այս Ցյուրիխյան արձանագրությունների մասին է խոսքը, երբ այս պետությունը կոնկրետ Հայաստանի հետ մենք շփվում ենք այդ մակարդակի վրա, բայց պատկերացրեք ինձ որպես միջազգային ագետի մտահոգում է, որ Թուրքիան ցանկանում է մեզ իջեցնել, եթե կարելի է այդպես ասել, Ադրբեջանի մակարդակը։ Սա անչափ կարևոր է, որ դու ռեգիոնալ տերության հետ էիր շփվում եւ քո խնդիրները լուծում, իսկ այժմ, մինչեւ հասնես այդ խնդիրներին, դու պիտի լուծես այս խնդիրները։ Դա մտածված մեծ ռազմավարություն, չասեմ մեծ ռազմավարություն, մեծ ռազմավարությունը պատմականորեն այլ իմաստ ունի իհարկե, բայց այս կոնտեքստում իհարկե շատ լուրջ տակտիկական քայլերի, շղթաների բաժանված է յուրաքանչյուր քայլը եւ նաեւ տակտիկական ու հոգեբանական։ Շնորհակալություն, պարոն Պետրոսյան, գալով հայ-թուրքական հարաբերություններին, դուք նշեցիք այսպիսի մեկ հարց. Թուրքիան սեփական շահերից ելնելով թեպետ արձանագրությունների փուլի իրականացմանը թևակոխեց, սակայն մեծ հայտի պատճառներով դրանք սառեցվեցին։ Սակայն եւ զուգահեռաբար Թուրքիան, երբ այսօր մենք խոսում ենք հայ-թուրքական արձանագրություններից, նա վերադարձել է այն նախապայմանին, որ նա փորձում է այդ խնդիրը լուծել ի հաշիվ Լեռնային Ղարաբաղի եւ ի հաշիվ այսպես ասած ազատ օկուպացիայի տարածքների վերադարձի Ադրբեջանի, հետո նոր իր կարծիքով կխոսենք Հայաստանի հետ։ Բայց միևնույն ժամանակ մենք տեսնում ենք, ինչպես նաև քննարկում են, որ հիմնական գործոնը այստեղ հենց Թուրքիան է, այլ ոչ թե Ադրբեջանը, եւ մեզ կարծես թե կենսական անհրաժեշտություն է Թուրքիի հետ ուղիղ կապեր հաստատել, նաև կանխելու ինչ որ առումով Ադրբեջանի ագրեսիան։ Սակայն մենք ինչպես նշեցի, արդեն Թուրքիան ունի նման եւ դնում է Հայաստանի առաջ նման նախապայման։ Ինչ է կարծում, մենք ունենք ալտերնատիվ փողզիջումային փաթեթ առաջարկելու թեպետ Թուրքիային, որպեսզի նա շրջանցի այդ նախապայմանը եւ փորձի ուղի խոսել Հայաստանի հետ եւ Հայաստանը Թուրքիի հետ։ Կա նման հնարավորություն, թե ոչ։ Շնորհակալություն, նույնպես մի հետարքի ոչ միայն հարցն է հետարքիր, այլև իհարկե կոնֆիգուրացիաներն են անչափ կարևոր, քանզի խնդիրը միայն հայ-թուրքական չէ։ Տեսեք, մեր նաև նայենք ինչ է նախորդել, հա։ Ըստ էության մենք ունենք Թուրքիա, որը ճանաչել է մեզ որպես անկախ պետություն, բայց որը դիվանագիտական հարաբերությունը մեզ հետ չի հաստատել։ Այսինքն շատ կարևոր է, որ հասկանանք, որ դե յուրե է ճանաչել, ոչ թե դե ֆակտո է ճանաչել մեզ։ Դե յուրե։ Հետագայում նույն Ղարաբաղյան խնդրի առնչությամբ դադարեցրել չի խորացել արդեն իսկ ընթացքը եւ նաեւ փակվել են սահմանները։ Չմոռանանք շարքը նաեւ իհարկե այն ազատագրված տարածքների ֆենոմենը։ Հետագայում արդեն իսկ, բայց մեսիջներ մենք առ պատրաստ ենք եղել առանց նախապայմանների։ Այո։ Եվ սա նշանակում է, որ մենք ցեղասպանության այլ խնդիրներ չենք դերել։ Միաժամանակ մի կողմ ենք դրել, այո։ Առժամանակ, այսինքն մենք պատմա հիշո դա չենք դիտել, դա մեր իրավունքն է, հայ դատի, ասենք, եւ իրողություններ եւ այլն, ճանաչման գործընթացը զուգահեռ գնացել է։ Բայց ընդունենք նաեւ, որ մենք լիովին չենք զբաղվել այդ փուլում եւ հետամուտ չենք եղել։ Որոշակի փուլից սկսած նաեւ դա դրել ենք մեր քաղաքականության հիմքում։ Նմանապես նաև Սևրի դաշնակիրը, կուզենայի հիշատակել, որովհետև 100 տարին լրացավ, մինչ այժմ նույնպես չէր եղել, որ մենք խոսենք ամեն դեպքում բարձր մակարդակով, առնվազն վարչապետի մակարդակով կամ այլ պաշտոնական Սևրի մասին։ Գուցե եղել են տարաբնույթ հայտարարություն, բայց այս բնույթի մեսիջային չեն եղել ամեն դեպքում։ Մենք ունենք բարդ խնդիր, եւ հարաբերությունների վրա ազդում է, այսպես ասեմ, երևի թե ճիշտ տերմինոլոգիան կա անգլերենում, այսպես historization of memory and memorization of history։ Այսինքն հիշողության պատմականացումը եւ պատմության հիշողականացումը։ Այս իրողությունը նույնպես անչափ կարևոր է մեր դեպքում, որովհետև իրավական դաշտը թվում է, թե պիտի գերիշխի եւ այլ այս իրողությունները, բայց հոգեբանական գործոնն էլ է, ընկալումներն էլ, թե Հայաստանի ընկալումը, հայերի ընկալումը Թուրքիայում, թե Թուրքիայի ընկալումը Հայաստանում, դրանք բացատրել երևի թե պետք չէ։ Հիմա մենք նախապայման չենք դրել եւ մեր մոտեցումը միշտ եղել է Ադրբեջանի, ասենք, կոնտեքստը չբերել այստեղ, խառնել եւ այնուամենայնիվ
գուցե մոտեցումների դեպքում նույնիսկ այն ժամանակ, երբ կոնկրետ քննարկումներն էին նաև Ցյուրիխյան արձանագրությունների, որոշակյորեն կար նաև այն ընկալումը, որ սրանք Արաբ Իսրայել Եգիպտոս Քեմ Դևիդյան կարծես թե գործարք էին հիշեցնում, որ թողնում ենք ամեն ինչ մի կողմ, եւ այնտեղ եղավ, չէ՞ որ ասենք թողեցին մի բան, ես կոպիտ համատություն եմ անում, որտեղ այդ համատությունները հնչել են ժամանակին։ Հիմա մոդելային այն քայլերը, որ կարելի էր անել, ցավոք Թուրքիայի կողմից դրվող իրողությունները ոչ թե մոդել կամ լուծման տարբերակներ են եղել, այլ ուլտիմատիվ կրկին։ Գուցե ինչ որ քողարկված, ոչ ներկայիս ձևով ձևակերպված, բայց միշտ նշվել է, որ ընկալումը սա է, տալիս ես, ստանում ես, բայց դա ոչ այլ ինչ է, քան տարածներ խաղաղության դիմաց։ Եվ ուզում եմ նշել, որ այն, որ Թուրքիան ներգրավված չի եղել, չի նշանակում ոչ պատերազմի, ոչ խաղաղության իրավիճակ եղել, որովհետև յուրաքանչյուր կոնֆլիկտ Ադրբեջանի հետ չի ասվել այդ մասին, հոգեբանական արգելքը հաղթարել են, հիմա պարզորոշ ասում են, բայց միշտ էլ այդ աջակցությունը եղել է։ Հետևենք event analysis, ասենք կոնտեքստում, իրադարձությունների վերլուծության կոնտեքստում, տեսնենք տարեկան քանի անգամ են հանդիպել, ինչ պայմանագրեր ունեցել, որակական եւ այն, ինչպես են հիշատակում միմյանց պայմանագրում, ինչպես են հիշատակում Հայաստանը, եւ բավարար է խոսել, որ ցավոք չի եղել այդ տրամադրվածությունը քննարկել խնդիրը առանձին որպես հայ-թուրքական։ Այսինքն Թուրքիայից այդ ազդակները մենք չենք ստացել։ Երբևիցե չի եղել դա։ Եվ հակառակը մեր կողմից եղել են որոշակի իրողություններ, կոնկրետ ուղերձներ, նույնիսկ նամակի փոխանցման տեսքով, եթե հիշում եք, ասենք թուրքական կառավարությանը, որ եկեք սկսենք։ Հետևաբար եւ հիշենք նաեւ որ Ցյուրիխյան արձանագրությունը մեր մեղքով չէ, որ չհաստատվեցին։ Այլ կերպ ասած, ես կարծում եմ, որ մեր կողմից մեսիջների ու թույլ տվեք ասել նաև զիջումների այդ որոշակի քանակը սպառված է։ Եվ այստեղ, այո, միշտ եղել է այն իրողությունում, որ չկար մի բան, որ դու չես արել։ Ինչ կարող էր անել հայկական կողմը, բացի այն, որ դրվում է մի կողմ այս խնդիրը, դրվում է այն կողմ բազմաթիվ, եւ որպես միջազգային ագետ, որպես մասնագետ, դուք նույնպես ասենք ԿՎԿ-ի ընթացքի դեպքում, որ բազմաթիվ քայլեր արվել են, նույնիսկ եթե 90-ականները մենք քննարկենք, բազմաթիվ անձինք, բազմաթիվ նույնիսկ նույնիսկ լրագրողներ, որ գալիս էին, բայց մեսիջ էին փոխանցում։ Այս մենք այդ մեսիջներին հետևել ենք, ուշադիր ենք եղել։ Գուցե այլ մեսիջներ այլ տեղից, բազմաթիվ այլ ուղություններ կարող են նշել որպես միջազգային ընկեր, որ չենք ընկալել այս կամ այն փուլում, բայց թուրքական կողմում, իրանական ուղությամբ լինի եւ այլն, Ռուսաստանի դաշնում մենք միշտ ուշադիր ենք եղել մեզ։ Մենք մեր ներածին չափով արել։ Այո։ Շնորհակալություն հարցազրույցի համար, պարոն Պետրոսյան։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Հիշեցնենք, այսօր մենք զրուցում էինք ԵՊ-ի միջազգային հարաբերությունների եւ դիվանագիտության ամբիոնի վարիչ Վահրամ Պետրոսյանի հետ։ Շնորհակեք մնալ ՍիվիլՆեթի հետ։